գիշեր ժամ 11-ի կողմերն է, տղեկից մեկը մեր այրվածքաբաններից ռեանիմացիայից դուրս եկավ, նստեց գետնին, մի 10 րոպե լացեց, բեկացավ, թափ տվեց իրան, ոնց որ ոչ մի բան չի եղել, այսինքն ինքը տենց պարզապես առավոտյան 9-ին եկել է գործի, հեսա հերթական վիրակապություններն անելու ու գնա տուն, էլի։ Այս տիպի սենց բեկացավ, թափ տվեց ու գնաց այն կողմ։ Սենց որոշել էինք մեր համար, էլի, որ երևի թե էմոցիաները կամ ասենք թե ինչ որ մի բան իրավունք չունի աշխատի ստեղ, մենք լրիվ ուրիշ գործ ունենք։ Սկզբից որ սթափ չէի, չեմ հիշում ինչ է այստեղ արվել, ինչ է այնտեղ արվել, հստակ գիտեմ, որ ամպուտացիաներն է այստեղ արվել, հետո բժշկուհիս էլ է ասել, գիտես, ես եմ քո մատերը կտրել, ասում եմ շնորհակալություն, որ դրանով իմ կյանքն է փրկել։ Գիտեմ, որ դեմքի շրջանում են Իսպանիայում վիրահատություն կատարել, պլաստիկ միջամտություն։